Չեմ կարող չանդրադառնալ մի քյուրիմացության, որը համառորեն տարածվում է որոշ քաղաքագետների ու լրատվամիջոցների կողմից և որի աղբյուրը նախորդ հանրահավաքի իմ ելույթում հնչած հետևյալ խոսքերն են. Հայ ազգային կոնգրեսը անշուշտ շարունակելու է ամեն ինչ անել արտահերտ ընտրություններ անցկացնելու համար, բայց քանի որ դա միայն մեզանից կախված չէ, մենք պետք է պատրաստ լինենք ցանկացած զարգացման. Եթե հակառակ գործադրված բոլոր ջանքերին, այնուամենայնիվ առաջիկայում չհաջողվի հասնել Սերժ Սարգսյանի հրաժարականին, իսկ քաղաքականության մեջ ոչինչ բացառված չէ, ապա կոնգրեսը պետք է ձգտի ազգային ժողովում ապահովել այնպիսի ծանրակշիռ ներկայություն, որը առանձին կամ այլ ուժերի հետ կազմած դաշինքով ի վիճակի լինի անմիջապես բարձրացնելու նրա պաշտոնանկության կամ այլ կերպ ասած իմպիչմենտի հարցը։ Ահա սա է եղել իմ ամբողջ ասածը նախորդ հանրահավաքում։ Ուրեմն որքան անուղամիտ պետք է լինել այս պարզ շարադրանքից եզրակացնելու համար, այն էլ մի ահավոր դավադրություն բացահայտածի հրճվանքով ու բավարարվածությամբ, թե իբր կոնգրեսը հրաժարվել է արտահերտ ընտրություններ անցկացնելու մտադրությունից և որոշել է գնալ հերթական ընտրությունների։ Տեսեք ինչ դավաճանություն, ինչ կրիմինալ, այնինչ իմ ասացի իմաստը չափազանց հստակ է և նրանում դավադրություն կամ կրիմինալ փնտրելու միտքը որևէ առողջ ուղեղում հազիվ թե կարող է տեղավորվել, թեև դժվար է ավելի հստակ արտահայտվել, բայց հետագա նմանօրինակ ընկալումներից խուսափելու համար այնուամենայնիվ փորձեմ։ 3.5 տարի շարունակ մենք, այո, բոլոր զրկանքների, տառապանքների, հալածանքների, բոլոր հնարավոր միջոցներով պայքարել ենք արտահերտ ընտրություններ անցկացնելու համար։ Այսուհետև ևս նույն համառությամբ ու հետևականությամբ, թեկուզ նորից ենթարկվելով զրկանքների ու հալածանքների, շարունակելու ենք ամեն ինչ անել այդ նպատակին հասնելու համար, որովհետև համարում ենք, որ արտահերտ ընտրությունների անցկացման հնարավորությունները ոչ միայն ամենևին չեն սպառվել, այլև իշխանական ճամբարում առաջացած երկպառակությունների և սկանդալային պաշտոնանկությունների հետևանքով ավելի են մեծացել։ Բայց, եթե հակառակ մեր թափած բոլոր ջանքերին, ձեզ հետ միասին, մեր թափած բոլոր ջանքերին արտահերտ ընտրություններ այդպես էլ տեղի չունենան, ինչը ռեալիստ լինելով հասկանում ենք, որ բացառված չէ, ապա մենք բնականաբար որպես ինստիտուցիոնալ քաղաքական ուժ իրավունք չունենք չմասնակցել հերթական ընտրություններին։ Ահա և ձեզ ողջ դավադրությունն ու կրիմինալը։ Հայ ազգային կոնգրեսը 3.5 տարի շարունակ եղել և այսօր էլ մնում է երկրի քաղաքական կյանքում դրական տեղաշարժերի խթանման գլխավոր, եթե ոչ միակ գործոնը, չունենալով իշխանական ոչ մի լծակ, ենթարկվելով տասնյակ զրկանքների, տառապանքների, հալածանքների, բանտարկությունների և միայն զուտ քաղաքական պայքարի ու ժողովրդական ճնշման միջոցներով կոնգրեսը կարողացել է իշխանություններին հարկադրել կատարելու օգտակար որոշ քայլեր, որոնք ոչ մի այլ պարագայում նրանք չէին կատարի։ Հիշենք թեկուզ քաղաքապետարկյալների ազատ արձակման, ազատության հրապարակում հանրահավաքների անցկացման իրավունքի վերականգնման և մարտի 1-ի ոչռագործության բացահայտման վերաբերյալ տրված պաշտոնական հավաստիացման փաստերը։ Կոնգրեսի մշակած տնտեսական ծրագրի որոշ
կարևոր առաջարկներ, լրել այն, գող է գող, տեղ են գտել կառավարության ծրագրերում և օրենսդրական նախաձեռնություններում։ Կոնգրեսի համար հարցապնդումներից հետո իշխանամետ ուժերի ներկայացուցիչները վերջապես սկսել են խոսել ազգային ժողովում գործարար պատգամավորների առկայության անթույլատերության մասին, թեև ինչու այդ հարցը ըստ նրանց պետք է լուծվի ոչ թե միանգամից, այլ քայլ առ քայլ անհասկանալի է մնում։ Կոնգրեսի կողմից կազմակերպված հոկտեմբերյան շուրջօրյա նստացույց հանրավաքի և մարտի 1-ի զոհերի հարազատների բողոքի միջոցառումների ճնշման տակ Եվրոխորհրդի խորհրդարանական վիաժողովը հարկադրված եղավ էականորեն վերանայելու Հայաստանի վերաբերյալ բանաձևի նախագիծը և խիստ պահանջներ դնելու Հայաստանի իշխանությունների առջև, ևս մեկ անգամ ցույց տալով միջազգային կազմակերպությունների որոշումների կախվածությունը համաժողովրդական շարժման ակտիվության աստիճանից։ Կոնգրեսի հետևողական մերկացումների ու բացահայտումների շնորհիվ միջազգային հանրությունն ընդհանրապես վերջերս զգալիորեն փոխել է իր դիրքորոշումը և ավելի լուրջ մտահոգություններ է արտահայտում մեր երկրում մոլեգնող կոռուպցիայի, օրենքի գերակայության բացակայության, ժողովրդավարության և մարդու իրավունքների անմխիթար վիճակի մասին։ Կոնգրեսի ակտիվ գործունեության հետևանքով բարձրացել է ժողովրդի քաղաքացիական գիտակցությունը և մեծացել ժողովրդավարության կայացման առաջեցության նկատմամբ վերջինիս պահանջարկը։ Դա հաստատվում է մասնավորապես վերակառուցման և զարգացման Եվրոպական բանկի վերջին զեկույցներից մեկով, որի համաձայն 2006 թվականից հետո ժողովրդավարության կողմնակիցների թիվը Հայաստանում աճել է 28%-ով և հասել 80%-ի, այսինքն ժողովրդի 80%-ը ժողովրդավարություն է պահանջում։ Մեր երկիրը այդ ցուցանիշով դասելով աշխարի ամենաառաջատար երկրների շարքը։ Եթե կուզեք աղմկահարույց պաշտոնանկություններն ու իշխանական ճամբարում առաջացած հակասությունները ևս մեծապես արդյունք են կոնգրեսի գործոնի արկայության, եթե կոնգրեսը չլիներ, ոչ այդպիսի պաշտոնանկություններ, ոչ էլ իշխանական ճամբարում խաղեր տվողներ կլինեին։ Ինչպես նշված է մամուլի հրապարակումներից մեկում, այդ ցնցումներն իսկապես համաժողովրդական շարժման գոյության և հարվածների արդյունք են։ Հավատացնում եմ, կոնգրեսի որպես երկրի քաղաքական կյանքում վճռորոշ դերակատարություն ունեցող գործոնի վերը տրված գնահատականը շատ ավելի համեստ է, քան իրականում կա։ Հայ ազգային կոնգրեսի գործունեության և ժողովրդական զանգվածների գեր համախմբան կիզակետը դառնալու են առաջիկա փետրվար մարտ ամիսները։ Այս պնդումը, եթե կուզեք համոզումը, հիմնված է ոչ միայն ավազակապետության ներքին ցնցումների տենդենցի խորացման, աղմկահարույց պաշտոնանկությունների շարունակման անխուսափելիության և նախընտրական փուլին բնորոշ իրավիճակային ակտիվացման, այլ նաև այն ապացուցված իրողության վրա, որ Հայաստանում քաղաքական կյանքի ամենաբուրը շրջանը միշտ եղել է գարունը, ինչը բացի սեզոնային գործոններից պայմանավորված է նաև որոշ սոցիալական հանգամանքներով, որոնք բոլորի հայտնի լինելով ավելորդ եմ համարում մանրամասնել։ Մինչև գարուն, ինչպես նախորդ հանրավաքում ասվեց, կոնգրեսն իր ջանքերը կենտրոնացնելու է գլխավորապես մարզերում տարվող աշխատանքի և տարածքային կառույցների գործունեության ակտիվացման վրա, և այդ գործը արդեն իսկ ընթացքի մեջ է։ Նկատի ունենալով ձմռանը հատուկ դժվարություն դերը, իսկ այս ձմեռը ըստ երևույթին խիստ է լինելու, հաջորդ հանրահավաքը բնականաբար տեղի կունենա փետրվարին, նրա անցկացման կոնկրետ օրը իրադարձությունների զարգացմանը համահունչ ձեզ կհայտարարվի լրացուցիչ։
բայց քանի որ ինչպես արդեն նշել եմ միապաղաղ թվացող իրավիճակը կարող է փոխվել ցանկացած պահի կապված ոչ միայն հավանական այլև բոլորովին անսպասելի որևէ իրադարձության հետ ուստի բացառված չէ որ հաջորդ հանրավաքը տեղի ունենա նույնիսկ ավելի վաղ ուզում եմ ավարտել եւ ձեզ մաղթել լավ ամենալավ տրամադրությամբ դիմավորել նոր տարին եւ սուրբ ծնունդը ձեզ ցանկանալով ամենայն բարիք 2012 թվականը թող դառնա հույսի ու արժանապատվության վերականգնման տարի եւ ձեր բոլոր անձնական ու հավաքական իղձերի կատարման տարի առաջ դեպի անսերս Հայաստան